10 տարի առաջ մարդիկ կարող է կարճաժամկետ դիտարկեին աշխատել ռեստորանային ոլորտում։ Վստահել թիմին, դա չի նշանակում թիմին վստահել կատարյալ լինել։ Երբ որ ես ունեմ վախ, որ իմ սխալվելու արդյունքում ինչ որ բաներ կլինեն, ես գուցե դա չանեմ։ Տենց թիմերը վերածվում են ճահիճների։ Եթե աշխատակիցը ունի պոզիտիվ վերաբերմունք, հարցին լուծում տալը ավելի հեշտ կլինի։ Պոզիտիվ մարդիկ ավելի հեշտ են սովորում, ավելի հեշտ են հաղթահարում այդ դժվարությունները։ Երբ որ քո նախաձեռնությունն է, ձեռներեց ես եւ ունես բիզնես, դու իրեն փայփայում ես, ուրիշ կերպ ես վերաբերվում իրեն, ու երբ որ աշխատող ես ընդանում, տպավորությունն է, որ ինքն էլ պետքա վերաբերվի այնպես եւ սիրի այնպես, ինչպես դու ես սիրում։ Մենք ամենալավը սովորում ենք սեփական փորձի վրա։ Ֆինանսական լուրջ խնդրի առաջ է կանգնել եւ թիմի հետ այդ մասին շատ բաց խոսելով ու առաջարկելով, որ յուրաքանչյուրը կարող է շարունակել իր ճանապարհը, օրինակ այլ գործ գտնել, թիմը մնացել է ձեր կողքին։ Եթե երազել, ապա երազել շատ ամբիցիոզ։